փոխվենք դեպի ձախ, դարձյալ այստեղ սպորտաձև չի, բայց էլի իրանց արած գործը մեր համար առողջություն է, քանի որ մարդիկ թելադրում են ակումբային երաժշտություն, որի տակ պիտի պարես, իսկ պարելն է դա առողջություն է, ասենք ինչ-որ երկար եկա։ DJ-ներն են այսօր առաջին շարքում, հա, ձեր ջեմ ծափարությունները ռիթմով, ճակ, ճակ։ DJ Dane, DJ Extreme, DJ Albert Rain, DJ Vakcina եւ Գոր Հարությունյանը, որը Dark 21-ում պրոդյուսեր, բայց գիտեմ, հետևել եմ, որ նա այդ ամեն ինչը սկսել է DJ լինելով։ Մեր ծափարությունը մի DJ-ներ հաթակ անդրադառնանք։ Ասեմ, որ մենք այսօր պատահական չի, որ կանչել ենք ձեզ այստեղ, դրա մասին ավելի ուշ բեմում կտեսնենք, բայց վաղը ոնց էլ լինի, հարցեր կունենա։ Հա, DJ-ներ ջան, DJ, լավ, քանի որ աղջիկը մի ամսակի մեջ են գտնվում ծափարությունները DJ Vakcina-ին, սկսենք քեզ գեղեցիկ սերս, տղեկը թող ներող լինեմ։ Ինչի՞, քանի անգամ են ձեզ հարցրել, այ ինչու Vakcina։ Շատ, շատ, շատ։ Պլյուս մեկ։ Մասնագիտությամբ կենսաբան եմ ու իմաստնել այն է, որ սրսկում եմ լավ երաժշտություն։ Կարելի է հողաթափիկ ինֆուզորիա։ DJ հողաթափիկ ինֆուզորիա։ Սրսկում եք։ Հա, բռնում եք։ Սրսկեք, եթե այս։ Ոնց, եթե մի քիչ սրսկեք, այդա մեսօր քեֆի։ Սպրիցտ վեք սրսկեք։ Գալիս եմ եկա մոտը, վրազ եմ Vakcina ջան, մի հաց են։ Եվ խոհափիլիսոփայերեն կլինի, որ երաժշտությունը եւ ռիթմը սրսկում եք լսողին։ Հա, իհարկե։ Դուք ավելի շատ որ ոճի մեջ եք։ Շատ ծանր, թե քաոս հիմնականում։ Գերքաշային։ Դուք այդ պուլտից ունեք DJ Vakcina, այդ։ Դուք Այո։ Հարևան ունեք։ Ցավոք սրտի ունեք։ Կան իրանք։ Հիմա նայում են մեզ։ Քչացել են, վաճառում են տները։ Մականա տանգները ձեր շենքում։ Ինչնու՞ ա գնալու։ Կարելի է, դուք մի հատ DJ-ս ունենում շենքում, բեժանտ ունես առնում։ Լավ, թե այդ հաստատ որ օսեն